Հարի ռեկո երկրի հարցն է երկրի մեդիայի եթերում վերջերս երկրապահ կամավորականների միությունում էական փոփոխություններ տեղի ունեցան, փոփոխվեց վարչության կազմը, նոր նախագահ հանդրվեց ազգային ժողովի Միքայելը խմբակցության անդամ Սասուն Ջոկատի հրամանատար Սասուն Միքայելյանը, երկրապահի նոր ղեկավարությունը խոստանում է միությունից հեռացնել բոլոր նրանց, ովքեր կապ չունեն Արցախյան պատերազմի հետ, չեն մասնակցել եւ վերջին տարիներին տարբեր պատճառներով հավաքագրվել են այդ կազմակերպությունում, երկրապահի վարկանիշը լուրջ ճգնաժամ ունեցավ եւ անկում ապրեց անցած տարի հայտնի իրադարձությունների բերմամբ, երբ ձերբակալվեց, ապակալանավորվեց ԵԿՄ վարչության նախագահ Մամվել Գրիգորյանը, եւ հիմա երկրապահի նոր ղեկավարությունը պնդում է, որ իրենք նոր ճամփաբաժանի առջև են կանգնած, ընդ որում մինչ այսօր էլ շարունակվում են որոշ պնդումներ արվել, թե պետք է երկրապահը ցրել կամ այս տեսքով վերակազմակերպել գործունեության այլ ուղղություններ սահմանել նրա համար, եւ փորձենք հասկանալ, թե ի վերջո երկրապահի նոր առաքելությունը որն է։ Երկրի արձում այսօր հյուրընկալել եմ ԵԿՄ վարչության անդամ Ղուկաս Ուլիխանյանին։ Ղուկաս Ուլիխանյանը ծնվել է 1970 թվականին Երևանում, ավարտել է Երևանի բժշկական ինստիտուտը, աշխատել է շտապօգնությունում, եղել պաշտպանության նախարարության ռազմաբժշկական վարչության պետ, առողջապահության նախարարի խորհրդական, ազգային ժողովի պատգամավոր, երկրապահ կամավորականների միության վարչության անդամ է։ Պարոն Ուլիխանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Այսպեսի ամփոփում փորձենք անել։ Նախկինում ԵԿՄ վարչության նախագահներ, այն ժամանակ իշխանության խմբակցության անդամ գեներալ Մամվել Գրիգորյանը, այսօր ԵԿՄ վարչության նոր նախագահն է, այս իշխանության ներկայացուցիչ Սասուն Միքայելյանը։ Ինչն է փոխվել ձեր կյանքում եւ երկրապահում առհասարակ։ Մինչեւ 99 թվականն էլ երկրապահի նախագահն է եղել Վազգեն Սարգսյանը, երջանկայի շատակ մեր սպարապետը, հավերժ նախագահն է։ Այժմ երկրապահ համագումարներից մեկում մենք հայտարարել ենք իրեն հավերժ նախագահ երկրապահականների միության։ Երկրապահում անձերի փոփոխությունից յուրաքանչյուր կառույցում պետք է քիչ բան փոխվի, այսինքն իմ կարծիքով, եւ այսօր էլ երկրապահը նոր իրավիճակում, վերջի արտահերթ համագումարում, իդեպ սա առաջի արտահերթ համագումարն էր երկրապահի պատմության մեջ, երկրապահը միաձայն ընտրեց իր ղեկավարին Սասուն Միքայելյանին, մեր մարտական ընկերոջը, եւ քայլ-քայլ պետք է վերադառնա իր ակունքներին։ Ակունքներ, երբ ասում եք, խոսքը Վազգեն Սարգսյանի 93 թվականին հիմնված երկրապահի 93-ից 99 թվականներ ընկած ժամանակահատվածներ, երբ այսօր էլ եթե համեմատելու լինենք, Սասուն Միքայելյանի առաջարկով այդ վարչության անդամները, ովքեր որ ընտրվեցին, նրանց մի մասը այն ժամանակ էլ 99 թվականին Վազգեն Սարգսյանի երկրապահ կառավարականների միության վարչության անդամ էին։ Սասուն Միքայելյան ինքը տևական ժամանակ ոչ միայն չէր համաձայնում ղեկավարել երկրապահը, նա ասում էր, որ որևէ դեպքում չի լինի ԵԿՄ վարչության նախագահ, այլև աննպատակահարմար էր համարում ԵԿՄ-ի գոյությունը առհասարակ, ասում էր, որ այն պետք է վերածվի մի ակումբի։ Ինչ փոխվեց Միքայելյանի համար, որ նա համաձայնեց դառնալ վարչության նախագահ։ Տևական process տեղի ունեցավ, երկրապահ շարքերը կոնսուլտացիաներ սկսեցին, եւ Արամ Սարգսյանը, Սասուն Միքայելյանը երկրապահի շարքերի հետ բավականին երկար զրուցել են, կոնսուլտացիաներ են անցկացրել, դրանից հետո, ինչպես գիտեք, Արամ Սարգսյանը հրաժարվեց իր թեկնածությունից, եւ այդ ընթացքում եւ երկրապահից դուրս գտնվող հրամանատարները, տարբեր ջոկատների հրամանատարները, որ մասնակցել էին ազատամարտին, իրենք էլ հավաքվեցին եւ մի համուր առաջարկեցին Սասուն Միքայելյանի թեկնածությունը։ Ինչու ընտրությունը կանգ առավ Սասուն Միքայելյանի եւ ոչ Արամ Սարգսյանի վրա, չէ՞ որ ամիսներ շարունակ Արամ Սարգսյանն էր ներկայացվում իբրև թեկնածու։ Արամ Սարգսյանը ինքը այդ կոնսուլտացիաների արդյունքում ինքը հրաժարվեց։ Ինքը հրաժարվեց։ Իրեն չի պարտադրվել հրաժարականը։ Ոչ մեկ չէր կարող մեկը մյուսին պարտադրել, նման բան չի եղել։ Երկրապահ կառավարականների միության վարչության ընդլայնված նիստ տեղ ունեցավ ջոկատների հրամանատարների, բաժանմունքների ղեկավարների, վարչության անդամների հետ միասին, եւ այդտեղ միաձայն առաջարկը ընդունվեց, որպեսզի առաջարկեն Սասուն Միքայելյանին, որպեսզի ինքը առաջադրվի վարչության նախագահի թեկնածու։ Հիշում եք անցած տարվա ամռանը, ինչ որ մի պահ կար, երբ Արամ Սարգսյանը արդեն ինքն էլ կարծես համակերպվել էր նրա հետ, որ ինքը պետք է լինի ԵԿՄ վարչության հաջորդ նախագահ, եւ որոշ մտահոգություններ կային, որ նա
ազատամարտին չի մասնակցել, ընդամենը սպարապետի եղբայրն է, բայց մյուս կողմից էլ սկսեցի մտահոգությունը հնչել, որ անպայման պետք է լինի իշխանության ներկայացուցիչ, եւ այդ ժամանակ արդեն սկսեց շրջանառվել Սասո Միքայելյանի անունը, եւ Սասո Միքայելյանը համաձայնեց վերցնել այդ դերը։ Ես ասեմ, որ այդ ճգնաժամային պայմաններում հունիսի 21-ին երկրապահում, երբ երևի հիշում եք, որ հրամանատարներից, տարբեր կառույցներից մեր այդ խորհրդակցություններ են անցկացնում, որպեսզի կոլեգիալ ղեկավարում լինի, թե միանձնյա ղեկավարում լինի, այդ ընթացքում ես մի քանի մարդու անուն հարցազրույցի ընթացքում տվել եմ մի քանի մեր մարտական ընկերների անուն, այդ թվում Արամ Սարգսյանի, Սասուն Միքայելյանի, Արտակ Զեյնալյանի, եւ կոչ եմ արել իրենց, որպեսզի իրենք արձագանքեն այդ ճգնաժամային պայմաններում մեր հետ սկսեն խորհրդակցությունները, որպեսզի դուրս գանք ճգնաժամից։ Այդ ընթացքում Արամ Սարգսյանը եւ Սասուն Միքայելյանը իրենց դիրքորոշումները արտահայտել են, եւ այդ ժամանակահատվածում այդ շոկային իրավիճակից, այդ ճգնաժամից դուրս գալու ընթացքում եւ Արամ Սարգսյանը եւ Սասուն Միքայելյանը բավականին գործ են կատարել երկրապահի պահպանման հարցում, որովհետեւ այդ ժամանակ շատերը տարբեր նկարտումներ ունենալով փորձում էին երկրապահին կոչ անել, լուծարվել, ինչ ասես։ Այդ կոչերը այսօր են շարունակվում են ի դեպ։ Ես կարծում եմ, որ այդ կոչերը բազմապատիկ անգամ նվազել են։ Նվազել են։ Իհարկե, այ երկրապահի համագումարից հետո դա եւս բացառիկ երևույթ էր, որ այդքան ջոկատների այ դրսից այդքան չի երևում, թե երկրապահ շարքերը ինչպես են մոտենում այդ հարցերին։ Երբ որ նայում ենք համագումարը, յուրական կամ մեր բաժանմունքները բոլորը կազմված են տարբեր ջոկատներից, հրամանատարներից, այդ մարզային կառույցները եւ բոլորը միաբերան համագումարում, արտահերթ համագումարում իրենք պաշտպանեցին Սասուն Միքայելյանի տեխնատիկ։ Դե եթե ոչ լուծարման, ապա այսպես ասենք, վերակազմակերպման, վերաիմաստավորման հիմնական պահանջը այն է, եւ հիմնական իմաստը այն է, պարոն Օլեխանյան, որ երկրապահը իմաստ ուներ Արցախյան պատերազմի ժամանակ, երբ զինված ուժերը դեռևս վերջնականապես կազմավորված չէին։ Այսօր մենք ունենք կանոնավոր բանակ, ունենք զինված ուժեր, դրա գլխավոր շտաբ, պաշտպանության նախարարություն։ Մեզ պետք է այս տեսքով երկրապահ ունենալ, թե այն պետք է վերապրոֆիլավորել ազատամարտիկների սոցիալական խնդիրները լուծող կազմակերպությունը։ Ես մի օրինակ բերեմ, երբ ծնողները երեխա են ունենում, մեծացնում են իրենց երեխային, երբ որ արդեն չափահաս են դառնում երեխան, ծնողներին չեն ասում, արդեն վերջ, դուք ձեր միսիան ավարտել եք, դուք գնացեք։ Այդպես է կյանքում, ճիշտ է։ Նույնն է երկրապահում։ Երկրապահը ծնեց բանակը, եղավ հենասյուներից մեկը։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ մեր բոլոր ընկերների հետ միասին։ Եվ այսօր երկրապահը, որ ասում ենք, վերադառնա իր ակունքներին, Սասուն Միքայելյանը մի քանի սկզբունքներ բերեց, առաջարկեց, մենք ընդունեցինք այդ սկզբունքները, օրինակ ինչ երկրապահի վարչության մեծությունը 180 քանի անդամից այսօր կրճատվել է 25 անդամի, որը սպարապետ Վազգեն Սարգսյանի վարչության իր ժամանակ վարչության թվակազմն էր։ Սկզբունք ընտրվեց, որպեսզի բաժանմունքների ղեկավարները, մեր մարզային բաժանմունքների ղեկավարները եւ մարզխորհրդի նախագահները երկրապահի չլինեն վարչության անդամ, որպեսի վարչությունը լինի ճկուն աշխատող օրգան։ Եվ նաև մատաղ սերնդի դաստիարակման հարցում, այ գիտեք, պատանի երկրապահների հետ կապված բավականին աշխատանք է տարվել, եւ որպեսի մենք ունենանք արժանի սերունդ, որը պետք է գնա բանակ։ Պարոն Խան, երբ ասում եք վերադառնալ ակունքներին 90-ականների Վազգեն Սարգսյանի, այդ 20 տարվա անմիջումը ի վերջո պատահական չէր, չէ՞, այսինքն այն մարդիկ, որոնք վերջին համագումարին էին, նրանք տասնամյակներ շարունակ եղել են նաև Մամվել Գրիգորյանի ղեկավարած երկրապահի կազմում, միաձայն կողմ են քվեարկել նրա տեխնացությանը, մի քանի անգամ անդմեջ նա ընտրվել է վարչության նախագահ, նրան զորավար անունով են անվանակոչել, բա այդ ավանդույթները ի վերջո բա չեն նկատում, որ խզված են, եթե Մամվել Գրիգորյանը այդտեղ ինքն իր ավճություն էր անում, երկրապահները իրենք պետք է կանխեին Մամվել Գրիգորյանին։ Ես ասեմ, որ այնպես չի, որ երկրապահը կտրվել է իսպար իր ակունքներից, նման բան չի եղել։ Սպարապետ Վազգեն Սարգսյանը եղել է հավերժ նախագահը, մենք յուրաքանչյուրս գիտենք, որ երկրապահում պետք է մենք լինենք, որպեսզի երկրապահը էլ ավել չխզվի, չհեռանա իր ակունքներից, եւ եղել են մեր բազմաթիվ ընկերները, որոնք ժամանակավորապես
հեռացել են երկրապահից, դադարեցրել են իրենց անդամությունը։ Որն է եղել պատճառը։ Հիմնականում անհամաձայնությունները տարբեր հարցերի հետ կապված, ճանապարհի հետ կապված, այդ տիպի խնդիրներ են եղել։ Եվ այսօր ամենակարևորը, որ Սասուն Միքայելյանը բերեց, դա երկրապահի համախմբումն էր։ Այսօր վերա մեր համագումարը կներեք, եղավ վերամիավորվող համագումար։ Բազմաթիվ ջոկատների տղաներ, մեր հին ընկերներ հետ են վերադարձել, մենք իհարկե շատ ուրախ ենք։ Մի քանի 100 հոգի, 600-700 հոգի մոտավորապես արդեն մենք այդ տվյալները իմի ենք բերում, արդեն հետ են դիմումներ են ներկայացրել, որպեսզի հետ վերադառնան։ Այն հասարակական կազմակերպությունները, որ տասնամյակներ շարունակ դուրս էին եկել երկրապահից, առանձնացել էին, ասենք, ոգու փորձություն, ազատամարտիկների դաշինք, երթվյալ ազատամարտիկների միություն, այդ բոլորը հիմա վերադառնում են երկրապահ։ Բոլորը չեն կարող ասել, բայց մի մեծ մասով վերադառնում են։ Մարդկանց հետ պետք է մեր ընկերների ազատամարտիկների հետ պետք է աշխատանք տարվի, պետք է բացատրվի մեր հետագա տեսլականը, ինչպես ենք տեսնում երկրապահի ապագան։ Վարչությունը հենց այդ հարցերով էլ զբաղվում է։ Իրենց հեռանալու պատճառը ի վերջո եղել է Մանվել Գրիգորյանի վարած գիծը, որի հետ իրենք անհամաձայն են եղել եւ դուրս են եկել ժամանակին։ Դա կապված է ոչ միայն Մանվել Գրիգորյանի, նաեւ տվյալ ժամանակահատվածում տարբեր, հնարավոր է տարբեր ջոկատների հրամանատարներ իրար հետ վիճեն տարբեր հարցերով, եւ մեկը արդեն ով որ տվյալ պահին ղեկավարում է տվյալ կառույցի երկրապահական թևը, մյուսը դուրս գա։ Օրինակ ինչը կարող է վեճի պատճառ դառնալ։ Ես մի քիչ դժվար եմ պատկերացնում, պարոն Օլեխանյան, որ մարտական ընկերները, որոնք ամենածանր օրերին միասին են եղել, քաղաքացիական կյանքում ինչ որ բան չկարողանան կիսել, բայց այդպիսի բաներ մենք շատ ենք։ Ես ձեզ հիմա ասեմ, երկրապահը ինքը այդպես տարբեր կուսակցությունների նաև մարտիկ են, ազատամարտիկները, երկրապահը բաց է այդ հարցերում, եւ դաշնակցությունից մարտիկ են, եւ հանրապետականից, եւ հանրապետություն կուսակցությունից, եւ ՀՇ-ից կային իհարկե, եւ այմից, բազմաթիվ բոլոր կուսակցություններից ներկայացուցիչներ կա։ Երբեմն եղել է պահեր, երբ երկրապահի տարբեր անդամներ տարբեր կուսակցական պատկանելություններից ելնելով տեսել են հետագա ճանապարհ այլ կերպ։ Իրենք հեռացել են։ Իհարկե չեն դուրս եկել, մեծամասամբ դուրս չեն եկել երկրապահից, որ դիմում տան դուրս գան։ Ուղղակի սառեցրել են, դադարեցրել են իրանց շփումը։ Այդ դեպքում ես չեմ կարողանում հասկանալ հետևյալը. երբ այդ խնդիրները կուտակվում էին տարիների ընթացքում, ինչու էր վերջինը 2017 թվականին էր, որ Մանվել Գրիգորյանը դարձյալ միաձայն վերընտրվեց։ Ինչու էր վարչությունը անընդհատ նրան վերընտրում, կամ այդ համագումարները ինչու էին վերընտրում Մանվել Գրիգորյանին։ Երկրապահը իր ճանապարհի ընթացքում, անցած ճանապարհի ընթացքում այդ գիծը համարում է, որ ինքը պետք է լինի բանակի առաջի ռեզերվը, երկիր պահողը։ Այդ դուք հարցնում եք, ինչի համար օրինակ բանակը արդեն կայացել է, երկրապահը ինչի է պետք։ Երկրապահը Աստված մի արածց է, յուրաքանչյուր պահի հնարավոր է պատերազմի վերսկսում։ Եվ այսօր երկրապահ են կառույցներ, որ 1-2 ժամում կարող է հավաքվել և դառնալ ինքնաբավ և կանգնել բանակի կողքին։ Դա ցույց է տվել ապրիլյան դեպքերը։ Գլոբալ առումով երկրապահը Հայաստանին պետք է այդ առումով։ Իսկ մյուս իր առաքելությունը դա մատաղ սերնդի կրթումն է մեր զոհված ընկերների ընտանիքներին, մեր վիրավոր ընկերների ընտանիքներին սոցիալական օգնություն ցուցաբերելը, բարոյական օգնություն ցուցաբերելը։ Մենք դեռ կգանք գործնական օգնություններին, բայց դուք գիտեք, որ ավանդաբար այդպես է ընկալվել, երկրապահը միշտ եղել է օրվա իշխանության ռազմաքաղաքական հենարանը, այսպես ասենք, կախված նաև դրա վարչության նախագահից։ Այսօր էլ այդպես է, եթե Սասուն Միքայելյանը ազգային ժողովի իշխանական խմբակցության պատգամավոր է, այսօր էլ երկրապահը կանգնած է իշխանության կողքին և կաշկանդված է իշխանության որոշումներով, այսպես ասենք։ Ես կասեի, երկրապահը ոչ թե իշխանության կողքին պետք է լինի, երկրապահը պետք է լինի պետության կողքին։ Պետության ղեկը, ում ձեռքում է գտնում իշխանության, երկրապահը կանգնած է պետության կողքին, երկրապահը պետք է կատարի գերագույն հրամանատարի, գլխավոր հրամանատարի հրամանները պատերազմի ժամանակ։ Այդ դեպքում ես չեմ պատկերացնում, երկրապահ նախ ինքը պետք է ապա քաղաքական լինի,
հիմա այդպես է, երկրապահ հիմա ապաքաղաքական է, բայց նախկինում չի եղել ապաքաղաքական։ Նախկինում էլ է եղել ապաքաղաքական։ 2008-ին ամենակաղաքականացված կառույցը երկրապահն է։ Եթե քաղաքական ացված կառույց ինքը որպես անհատներ, առանձին անհատներ, տարբեր կուսակցության անդամներ են, բայց ինքը ոչ ընտրական ցուցակ, դա օրենքն էլ է արգելում հասարակական կազմակերպությունը մասնակցի ընտրություններին։ Հասարակական կազմակերպությունը իր անդամներով է մասնակցում ընտրություններին որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ոսկե ոչ թե իբրև կուսակցություն մասնակցելու մասին է, այլ որ այդ ռեզերվը օրվա իշխանության կողքին է մշտապես։ Նախկինում ՀՀԿ-ի, այսօր ԻՆՔԱՅԼ-ի, դրանից առաջ ՀՀՇ-ի երկրապահ բոլոր ժամանակներում ես կրկնում եմ, պետք է լինի պետության կողքին։ Պետության ղեկում ձեռքում է, դա արդեն այլ խնդիր է։ Բայց իշխանության սխալները պիտի մատնացույց անի, չէ՞, հատկապես որպես հասարակական կազմակերպություն ինքը կարող է որոշակի առաջարկներ ներկայացնել, դա նորմալ եմ գտնում։ Եվ բանակի հետ մենք սերտորեն աշխատել ենք, հիմա էլ աշխատում ենք բանակի հետ սերտորեն։ Երկրում իշխանությունը մեկ կառույցից, մեկ քաղաքական ուժից, մեկ այլ քաղաքական ուժի անցնելու դեպքում երկրապահը իրավունք չունի դառնալ որևէ մեկին ընդդիմադիր։ Դուք համագումարի ձեր խոսքում, երբ ասացիք, որ Արամ Սարգսյանի եւ Սասուն Միքայելյանի շնորհիվ ԵԿՄ-ում հաղթահարվեց ճգնաժամը, հիմա գանք նորից զրույցի սկզբին, այսինքն որոշակի փուլում Արամ Սարգսյանը ինքը պնդում է, որ ընդունեց, որ Սասուն Միքայելյանը ավելի կոմպրոմիսային տեխնացու է, եւ ինքը ինքնաբացարք հայտնեց։ Եթե ինքը ինքնաբացարք է հայտնել, ուրեմն համաձայն եմ ընդունել։ Ահա, որ տվյալ պարագայում եւ Սասուն Միքայելյանը եւ Արամ Սարգսյանը գտնում են, որ իրենց քայլերով պետք է երկրապա համախմբվի, վերամիավորվի, եթե որևէ դեստրուկտիվ քայլ պետք է լիներ իրենց ընտրությունից հետո, նրանք դրան չգնացին եւ երկուսն էլ արժանի են մեծարանքի այն բանի համար, որ կարողացան իմի գալ եւ երկրապա իմի բերել։ Մանվել Գրիգորյանը ինչ կարգավիճակ ունի այսօր երկրապահում։ Երկրապահի անդամ։ Ընդամենը։ Այո։ Դուք դիտարկում եք նաև նրան անդամակցությունից զրկելու հարցը։ Նման բան չի քննարկել։ Չեք քննարկել։ Երկրապահական ակտիվը վարչության անդամները շփում ունեցել են նրա հետ արդեն կալանավայրում կամ այն կարճատև ընթացքում, երբ նա ազատ արձակվեց։ Որոշակի երկրապահներ, որ ինքը ազատ է արձակվել, իր որպիսությունը հարցնելու համար հանդիպել են իր հետ, ես անձամբ չեմ հանդիպել։ Դուք ճշտել եք իր տրամադրվածությունը, ինչպես է իր 20 տարի ղեկավարած կառույցի նկատմամբ։ Ինքը միգուցե ձեր քայլերը համարում է իրեն նախագահի պաշտոնից զրկելու ուրացում, դավաճանություն, ինքը ինչպես է վերաբերվում այդ ամենին։ Նման բաներ չի քննարկվել, տեղակ չեմ, նման լուրեր էլ չեմ լսել եւ երկրապահի համագումարում որևէ մեկը որևէ մեկին չի մեղադրել, թե երկրապահից հեռանալու հետ կապված, թե երկրապահ հետ գալու հետ կապված։ Մեր մոտ սկզբունքը նաեւ եղել է այն, որ չի քննարկում այ երկրապահ կամարականների միության իրենց անդամությունը դադարեցված մարդկանց, թե ինչու են նրանք դադարեցրել, եւ մյուս կողմից էլ չի քննարկվել, թե ինչու են մյուսները մնացել երկրապահում։ ԵԿՄ-ի հիմնադիր անդամներից ինչպես ներկայանում է Արախուդավերդյանը, Կորնիզորի Արոն, գիտեք, որ դադարեցրեց իր անդամակցությունը ԵԿՄ-ին եւ պնդում է, որ անարդար կերպով է ընտրվել Սասուն Միքայելյանը իբրև վարչության նախագահ։ Դա ձեզ մտահոգում է, քննության առարկա դարձել է դա։ Դա բացարձակ չի համապատասխանում իրականությանը, քանի որ մենք մեր ճգնաժամը հաղթահարելու ընթացքում բացառապես շարժվել ենք ԵԿՄ կանոնադրության։ Բացառապես չի եղել մի դեպք, երբ մենք շրջանցենք կանոնադրությունը, եւ համագումարն էլ ապացուցեց, որ երկրապահ բոլոր բաժանմունքները սատարում են երկրապահի այսօրվա կառույցին։ Այդ դեպքում Կորնիզորի Արոյի դժգոհությունը ինչին է վերաբերում, որտեղից է։ Դա սուբյեկտիվ դժգոհություն է, մեր նաեւ ինքն է մեր մարտական ընկերներից, բայց նաեւ ես չեմ կարող իրեն հասկանալ, երբ ասենք ինքը մեղադրում է որոշ մեր ընկերներին, ասենք պատերազմին չմասնակցելու հետ կապված, օրինակ մեղադրել Արակետիկյանին, որ ինքը պատերազմին չի մասնակցել։ Ես կարող եմ ասել, որ Արակետիկյանի հետ մենք եղել ենք Նիկոլ Դուման ջոկատի անդամ, եւ ինչպես կարող եք, օրինակ ես ձեզ մի դեպ պատմեմ, երբ Արակետիկյանը մեր Սերգեյ Ճաղարյանի հետ մի տանկ են խփել, մարդ կարող է տանկ խփել պատերազմին չմասնակցելով։ Ես չեմ կարծում։ Ընդհանրապես շատ ճնշող տպավորություն է թողնում այն, որ տարբեր ազատամարտիկներ մեկը մյուսին անվանարկում են, դուք դա հրաշալի գիտեք, որ շատ տարածված է։
եւ գտնվում են նաեւ ազատամարտիկներ, որոնք ասում էին, ես նրան չեմ տեսել։ Տպավորությունը այն է, որ ամբողջ ճակատումն է եղել, եւ եթե որևէ ես շատ եմ լսել տարբեր երկրապահներից, ազատամարտիկներից, երբ մեկը մյուսի մասին խոսել է այդպես ստորացուցիչ եւ նվաստացուցիչ, եւ ես կարծում եմ, որ դա ճիշտ չի, որովհետեւ պատերազմի ընթացքում ցավոք սրտի Facebook չկար, մարդիկ չեն կարող։ Չէ, բարեբախտաբար Facebook չկար։ Եթե լիներ, մենք պարտվելու ենք պատերազմ։ Չէ, այդ առումով, որ ես ասում եմ իրենց տեսանկյունից, որ պետք է սելֆի անեն կամ չգիտեմ ինչ, որպեսզի մյուսները տեսնեին, որ իրենք պատերազմի դաշտում են, մենք նման բաներ ապրիլյան պատերազմի ժամանակ արդեն փոխհատուցեցին դա շատերը, այդ սելֆի դայի բառը ձևավորվեց։ Հա, ես չեմ կարծում, որ դա կարելի նույնիսկ այդ թեմային անդրադառնալ։ Յուրաքանչյուր մարդ իր ձևով է դատում եւ պատերազմի ընթացքում յուրաքանչյուրս արել ենք մեր գործը։ Այն ժամանակ մենք 23 տարեկան տղաներ ենք եղել, կամավոր գնացել ենք, մեր գործը արել ենք, չենք էլ մտածել, որ կարող է 25 տարի հետո նման հարցեր առաջանա։ Պարոն Օլիխան, Մանվել Գրիգորյանի պաշտոնավարումը կարելի ասել, որ սև բիծ է երկրապահի պատմության վրա։ Ես այդպես չէի ձևակերպի, ուղղակի կասեի, որ երկրապահը ինչ կա դա կա։ Մենք ուղղակի պետք է սրանից հետո նաև սխալները հաշվի առնենք, որպեսի հետ յուրաքանչյուրը պետք է իր սխալն առաջի հերթին իր սխալների վրա սովորի։ Եթե այդ սխալը կրկնում ես, դա է սխալ։ Դուք վստահ եք, որ երկրապահում որևէ մեկը չի իմացել այն ամենի մասին, ինչ անում էր Մանվել Գրիգորյանը, այն ունեցվածքի մասին, որը կուտակում էր նա եւ ապրիլյան պատերազմին հաջորդած նրա յուրացումների մասին։ Այդ ամենի մասին երկրապահի վարչությունը չի իմացել։ Ես չէի ցանկանա որևէ գնահատական տալ, քանի որ հիմա դատաքննական process-ում է։ Այդ process-ը կավարտվի, ամեն ինչ հայտնի, պարզ կլինի, այդ ժամանակ կարելի կլինի ինչ որ գնահատականներ տալ։ Վախի մթնոլորտ եղել է Մանվել Գրիգորյանի օրոքի ԵԿՄ-ում, նրանից վախի մթնոլորտ։ Չէ, նման բան ես չեմ նկատել, որ ինչի՞ց ես օրինակ պիտի վախենայի։ Դե եթե դուք չէ, մեկ այլ վարչության անդամ ասեմ։ Նու մարդիկ կարողա լինեն վախենան, որովհետեւ բոլորը միաձայն քվիարկում են։ Հիմա տեսեք, չէ, դա մենք կներեք, ես ձեզ ասեմ, երկրապահ այն կառույցն է, որ պետք է յուրաքանչյուր համագումարի գնալուց արդեն իմի եկած լինի։ Նա այդ կառույցը իրավունք չունի գնալ համագումար եւ այնտեղ սկսել ինչ որ հարցեր քննարկել, բախվել միմյանց տարբեր կարծիք։ Մենք արել ինչի՞ ձգվեց երկար համագումարը մեր այս արտահերթ, որպեսզի մենք իմի գանք, բոլոր տղաները իմի գան, իրենց կարծիքը ասեն, գանք մի հայտարարի, նոր գնանք համագումար։ Բայց միշտ մի թեկնածու է լինում 20 տարի շարունակ, միայն Մանվել Գրիգորյանի թեկնածությունը։ Յուրաքանչյուր համագումարում մեր կարծիքով երկրապահը պետք է իմի եկած լինի նոր գնա համագումարից։ Հիմա տեսեք, պարոն Օլխան, երբ օրինակ ասում եք վարչությունում 184 մարդ կար, դա տարիների ընթացքում ուրճացվել էր, չէ՞, վարչությունը։ Եվ այդտեղ հայտնվել էին մարդիկ, որոնց հիմա հրաշալի է, որ հանելու եք վարչության կազմից, որոնք որևէ կապ չունեին ազատամարտի հետ, ասենք Տարոն Մարգարյան, Սամվել Ալեքսանյան եւ այլք, չէ՞, բայց այդ մարդիկ երկրապահի համագումարներում քվեարկությունների արդյունքներով էին դարձել։ Այսինքն նույն մարդիկ Մանվել Գրիգորյանի օրոք իրենց դարձում են վարչության անդամ, Սասու Միքայելյանի օրոք հանում են մի քիչ տրամաբանական չի։ Հիմա ես ասեմ, կա տարբեր մոտեցումներ։ Տվյալ պարագայում նախորդ մոտեցումը եղել է, որ մեր բազմաթիվ ընկերները, ովքեր եւ մասնակցել են պատերազմին, եւ չեն մասնակցել պատերազմին, իրենք ընդգրկվեն երկրապահի վարչության մեջ։ Ասենք եղել է, որ բաժանմունքի նախագահները, եթե օրինակ հաշվենք, եթե 70-ից ավել մենք բաժանմունք ունենք, եթե բաժանմունքի նախագահները սկզբունքի խնդիր է ստեղ, եթե ընդգրկվում են վարչության մեջ, ավտոմատ երկրապահի վարչությունը 100-ից անցնում է։ Բայց չկրված մարդիկ ինչ գործ ունեն վարչության մեջ։ Մեր կանոնադրությունը չի արգելել եւ հիմա էլ չի արգելում այն մարդիկ, ովքեր պատերազմին չեն մասնակցել, լինեն հասարակական մեր կազմակերպության անդամ։ Ուղղակի հիմա գնալու է վերահաշվառում, որպիսի իմի գանք մեր տարածքային բաժանմունքներում ինվենտարիզացիա, այսպես ասած, պետք է գույքագրում պետք է անենք։ Մոտավորապես հիմա քանի անդամ ունի երկրապահը? Տասնյակ հազարավոր։ Կանայք տղամարդիկ, պատանի երկրապահները, երասերուն երկրապահ, այդպեսին պատանի երկրապահ,
երիտասարդ երկրապահ եւ ավակ սերնդի երկրապահ։ Ձեր գործունեության մեջ նոր ուղղություններ լինելու են, թե տեսնելու ենք այն, ինչ կար Մանվել Գրիգորյանի օրոք։ Նոր մոտեցումներ, նոր գաղափարներ բերել է իր հետ նաեւ Սասուն Միքայելյանը, երիտասարդության հետ այ բանակում ծառայած երիտասարդության հետ աշխատանքի նոր փուլը բացվելու, ովքեր ավարտել են ծառայությունը, իրենց մենք առաջարկելու ենք, որպեսզի ընդգրկենք երկրապահ կամավորականների միության շարքերը, այլ ապրիլյան պատերազմի տղաների հետ, այդ բողոք անցած տղաներին նորից իրենց հետ աշխատանք է տարվում։ Սասուն Միքայելյանը բոլորի հետ հանդիպումներ է ունենում տարբեր կառույցների հետ, նաև առաջարկել է ինքը, որպեսզի մենք միասին նաև վարչությունով արդեն տարբեր այլ կառույցների հետ հանդիպենք։ Ձեր ֆինանսատնտեսական գործունեությունը վերսկսված է, որովհետև այն կասեցված էր ամիսներ շարունակ։ Ընդհանուր առմամբ հիմա երկրապահը աշխատում է, դատարանի վճռից հետո արդեն կերևա ինչ խնդիրներ է առաջանում այլ։ Բայց դրամագլուխ կա, չէ՞, երկրապահում կուտակված, որը հնարավոր է ծախսել տարբեր ուղղություն, որը սառեցված է, բայց հնարավոր է։ Այս պահին նորմալ աշխատանքը ընթանում է։ Իհարկե մենք նաև խնդիրներ ենք ունենալու այդ գումարների հայթայթման հարցում, պետք է հնարավորինս կամի նշաձող, որից ցածր լինելու դեպքում այ երկրապահ կառույցները չեն կարող աշխատել։ Զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքներին սոցիալական օժանդակություն նախատեսում է ձեր գործունեությունը։ Մենք ամեն ինչ անելու ենք, ընդհանուր առմամբ պետությունն է դա կանոնակարգում, տվյալ ոլորտում պետության լիազոր մարմին առողջապահության նախարարությունը, մենք իրենց ժամանակին գրություններ էին գրում, իրենք աջակցում էին, դա օրենքով է կանոնակարգվում կառավարության որոշումներով, եւ հետայսուել մենք մեր երկրապահ կամավորականների միության եւ ոչ միայն երկրապահ կամավորականների միության, եթե ազատամարտիկ է ինքը խնդիր ունի, մենք ինչով կարողանում ենք միջնորդելով, մեր կապերով փորձում ենք օգտակար լինել առողջապահական խնդիրների հարցում, սոցիալական խնդիրների հարցում։ Այդպիսիք կան եւ շատ կան, այդ մասին բարբերաբար հրապարակումներ են լինում, որ դեռ անօթևան անգամ ազատամարտիկ։ Ես ասեմ, երկրապահը ինքը երկրի արտացոլումն է։ Ինչպես երկրում կան տարբեր սոցիալական այդ աղքատություն կա, եւ սոցիալական, այո, սոցիալական տարբեր վիճակում մարդիկ կան, այնպես էլ երկրապահում կան, եւ տարիների ընթացքում երկրապահի այն ժամանակ մենք 23-20 տարեկան էինք, հիմա արդեն 49-50 տարեկան ենք, այսինքն այդ ժամանակ անցնում է, մարդիկ մեծանում են, այն ժամանակ ովքեր որ 30-35 տարեկան էին, այսօր արդեն իրենց խնդիրներով պետք է զբաղվեն։ Շատ ընդունված է եղել նաև, որ երկրապահները պետք է զենք ունենան իրենց տանը, եւ հաճախ տեսնում ենք, այս Մանվել Գրիգորյանի դեպքում էլ տեսանք, շատ այլ այսպես բարձր ռանգի երկրապահների դեպքում էլ վստահենք, որ իրենք իրենց զինանոցները ունեն։ Հիմա էլ նույն պրակտիկան շարունակվելու է, թե այդ զենքը գնալու է ի վերջո պաշտպանության նախարարություն, գնալու է զորամասեր։ Ես ձեզ ասեմ, որ դա թյուր կարծիք է, որ երկրապահին դիտում են որպես հրացանավոր մարդ։ Նման բան չկա, երբ մենք ապրիլյան պատերազմի ժամանակ 1-2 ժամ հավաք տեղի ունեցավ, մեզ պաշտպանության նախարարությունում, երբ որ այդ խնդիրը մեր առջև դրվեց, իրենց նշած ժամանակահատվածից ավելի արագ մենք հավաքվեցինք եւ գնացինք արդեն խնդիրը կատարելու։ Այդ ընթացքում մենք գնում ենք, երկրապահ գնաց, զենք ստացավ ըստ սահմանված կարգի եւ մեկնեց ռազմաճակատ։ Բայց դուք նման, ձեր որոշ անդամներ ունեն, չէ՞, իրենց զինանոցները։ Զինանոց, այդպես զինան, եթե ով ինչ զենք ունի, դա օրինական է։ Անօրինական զենք երկրապահում չկա։ Այդ զենքը եթե չի կիրառվում, եթե մարտական զենք է, կարելի է հանձնել պաշտպանության նախարարությանը, չէ՞։ Մարտական զենք նման դեպք ես չգիտեմ, որ մարտ ունենա, ասենք, երկրի վարչապետի կողմից կամ երկրի նախագահի կողմից ոչ անվանական, այլ տարիների ընթացքում ինչ-որ կերպ կուտակած։ Չկա, նա կարող է մաքսիմում իր որսորդական զենքերը ունենալ։ Մանվել Գրիգորյանի դեպքում տեսանք, պարոն Օլեխյան, դե դրա համար է քննություն անդամ։ Այդ բացառում եք, որ որևէ այլ անդամ ունենան նմանատիպ կամ դրա մոտ։ Ես չեմ կարող որևէ բան բացառել, չգիտեմ ով որտեղ բերել է, ինչ թաքցրել է կամ ինչ, ես չեմ կարող դա ասել, բայց որպես այդպեսին, որ տանը շարած լինի կամ չգիտեմ, նման բան չկա։ Երկրապահ նաև նման կարիքը չկա։ Երբ որ Աստված չանի պատերազմի պատերազմ սկսվի,
ապրիլյան դեպքերն էլ ցույց տվեցին եւ 90-ականներին բանակի կազմավորումից հետո մենք արձիվ գումարտակի շարքերում երբ որ մասնակցում էինք արդեն բանակ ձևավորված բանակի ժամանակ 93-4 թվականներին այդ ժամանակ գնում էր զենք ստանում էր ջոկատը գնում էր մասնակցում էր հետ էր գալի հանձնում էր գնում էր իր քաղաքացիական կյանքը ես մեկ բան էլ պիտի ճշտեմ եւ ավարտենք մեր զրույցը անցած տարի հենց այս օրերին լրիվ այսպես ասած անհասկանալի պայմաններում ինչ որ փողոցային վեճի արդյունքում ձեր մարտական ընկերներից մեկը սպանվեց Էջմիածնի բաժամունքի փող հրամանատար Նվեր Հովանեսյանը նրա գործից որևէ նորություն կա որովհետև նրա բարեկամները ասում են որ արդեն 1 տարի է չի հաջողվում հայտնաբերել մարտած վերջերս էլ ես կարդացի իր բարեկամներից մեկի գրությունը Facebook-ում եմ կարծում կարդացել Նվերը հաշմանդամ տղա էր ինքը պատերազմի ժամանակ հաշմանդամ էր դարձել ցավոք սրտի այդ դեպքը եղելա այլ մանրամասներ չեն կարող։ Նորություն, որովհետև չկա, մինչև հիմա 1 տարի անց չեն հայտնաբերել։ Բայց դա ձեր պատվի խնդիրն է։ Եկաման պետք է բացահայտի, հետևողական լինի, որ բացահայտվի այդ անձը։ Իհարկե, իհարկե։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ես հաջողություններ եմ մաղթում ձեզ։ Շնորհակալություն, պատիվ ունեմ։ Հիշեցնեմ, երկրի արձում հյուրընկալել է Երկրապահ կամավորականների միության վարչության անդամ Ուկաս Ուլիխանյանը։ Հաջողություն։